Մարտի 18-ին կայացել է Գյումրու ավականու հերթական նիստը, քննարկված հարցերի թվում է եղել նաև քաղաքային զբոսայգին լուծարելը։ Երբ է վերսկսվելու բնակարանային շինարարությունը Գյումրիում, նման հարցմամբ Շիրակ կենտրոնը դիմել էր Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարին։ Մուշ երկու թաղամասում բնակություն հաստատած նպաստառու ընտանիքները կանգնած են խնդրի առաջ, նրանցից շատերը չեն կարողանում օգտվել կառավարության որոշումից։ Ռուսաստանի Դաշնության Վլադիմիր Պուտինը ստորագրել է Ղրիմի Հանրապետությունն անկախ ու ինքնավար պետություն հռչակելու հրամանագիրը։ Փաստաթղթում նշվում է, որ Ղրիմն անկախ է ճանաչվում հիմք ընդունելով երկրամասում անցկացված հանրաքվեի արդյունքները։ Հայաստանի ֆուտզալի առաջնության հեշտական տուրում Գյումրին հյուրընկալել է առաջատար Վանաձորի Թալ Գրիկ թիմին և պարտություն կրել 6-8 հաշվով։ Ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում ազդարար լրատվականն է, բարև ձեզ։ Գյումրու քաղաքային զբոսայգին պետք է լուծարել։ Այս հարցը եղել է մարտի 18-ին կայացած ավականու նիստի օրակարգում։ Սրանից զատ նաև որոշվել է գումար հատկացնել կինոռեժիսոր Արմեն Գասպարյանի «Վերջին քաղաքը» ֆիլմի նկարահանման համար։ 600 000 դրամ նվիրատրվել է գրողների միության Շիրակի մարզային բաժանմունքին, 700 000 դրամ տրամադրվել է Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնին, թատրոնի միջազգային օրվա տոնակատարությունների կազմակերպման համար։ Վետերանների խորհրդին 30 000 դրամ է հատկացվել անցկացվելիք կոնֆերանսի համար։ 2013 թվականի բյուջեի կատարման տարեկան հաշվետվության համաձայն եկամուտների պլանը կազմել է 3.168.788.000 դրամ։ Փաստացի կատարողականը 3.113.295.000 դրամ։ Պլանավորված ծախսերն անցնող տարում ամբողջությամբ չեն կատարվել։ Որոշ միջոցներ տնտեսվել են եւ ուղղվել 2014 թվականի ծախսերի իրականացման նպատակին։ Եվ դե իհարկե մենք կարողանանք ավտոկայանատերերի հետ կապված այդ հարցը ուղղակի դատական պրոցեսից դուրս գար եւ վերջնական հարցին լուծում ունենանք։ Ավականու նիստի օրակարգում էր համայնքային ենթակայության նախադպրոցական ուսումնական հաստատություններում երեխաներին անվճար ընդգրկելու և ծնողական վճարների սահմանված չափի նկատմամբ զեղչեր կիրառելու հարցը։ Համաձայն դրա յուրաքանչյուր նախակրթարանի երեխաների թվով պայմանավորված մինչև 3% չափով սննդի գումարը որոշվեց հատկացնել համայնքային բյուջեից։ Նախադպրոցական ուսումնական հաստատություններում ծնողական վճարների 50% չափով աջակցման ենթակա է միակողմանի ծնողազուրկ երեխաները, սոցիալապես անապահով ընտանիքների 1-ից ավել մանկապարտեզ հաճախող երեխաները, երկրորդ երեխայից սկսած և հաշմանդամություն ունեցող ծնողի երեխաները։ Ավականում մեկ այլ որոշման փողոցային լուսավորության ապահովման համար 650 լուսադիոդային լամպ ձեռք կբերվի նախքան օրենքով սահմանված ընթացակարգի կայացումը։ Զեկուցող Կնի Ազմանասյանի խոսքերով տեղադրվելիք լամպերի ծախսած գումարը 1.5 տարում հնարավոր կլինի հետ բերել, իսկ խնայված գումարը կուղվի մյուս փողոցների լուսավորության անցկացմանը։ Որոշվեց նաև ստեղծել Գյումրու զբոսայգիներ և պուրակներ համայնքային ոչ առևտրային կազմակերպություն։ Նպատակը արման է դեպ ստեղծել նոր կազմակերպություն համայնքային ենթակայության Գյումրու զբոսայգիներ և ուրախներ, որի վրա պարտականություն են ենթարկվում, որպեսզի վերականգնեն մեր զբոսայգիները, ուրախները, հանրային օգտագործման կանաչարածները և միևնույն ժամանակ իրականացնեն որոշակի կոզմեություն։ Նման որոշման կայացումը պայմանավորված զբոսայգիների շատ վատ վիճակով, սա էլ անհանգստացրել է պատասխանատուներին։ Ասվածին հաջորդեց քաղաքային զբոսայգի ՓԲՆ լուծարելու մասին նախագծի ներկայացումը։ Պատճառաբանվեց, որ ոչ մի փաստաթուղթ նշված այգու վերաբերյալ գտնել հնարավոր չի եղել, նույնիսկ վերագրանցում չի կատարվել։ Նշված տարածքը համայնքային սեփականություն է և բացի տնօրենի անուն ազգանունից ոչինչ հայտնի չէ։ Մենք նույնիսկ ավելացինք ռեգիստրի տարածքային բաժանմունքի հետ, որտեղ նույնպես գրանցումը կար, բայց որոշակի տեղեկության տեղեկատվություն չկարողացանք ստանալ։ Հավասար շատ վատ է, որ տեղեկատվություն չկա։ Ուսումնասիրենք, լավ, ինչ են կատարվել այդ այգում, ինչ կա այդ այգում, արդյոք այդ կարուսելները ում են եւ այլն եւ այլն։ Մենք պետք է հասկանանք վերջը, թե լավ, մենք ունենք տնտեսություն, ունենք զբոսայգի, որը 6 տարի վրա է, այդ ամենը ինչ պետք է պարզապանվի։ Լավ, դի մենք պետք է քանք էս ավականով կամ էս քաղաքապետով նոր պետք է պարզապանումներ տանք, դուք էլ հին աշխատող։ 17-րդ դասի տանում ենք վերաբերության քաղաքային զբոսայգի բաժնետիրական ընկերության հուզարման մասնավորներին կողմ պատրաստում ենք վերաբերյալ։ Որն է ծուրի մազությունը, կարծոր եք հասկանալ, որ միսի պարզ լինի ամեն ինչ։ Դե հասկանալ թե լավ,
ինչ կարգավիճակում է գտնվում Գորքի այգին։ Կարող են սա գոնել ու ձարային հաստաժողով ստեղծել և ուսումնասիրել ձեր միջոցով։ Որոշվեց ստեղծել լուծարային հանձնաժողով, որը զբաղվելու է ուսումնասիրություններով։ Անհրաժեշտության դեպքում լուծարման որոշում կկայացվի։ Նազելի Ալբակյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարաշ։ Հավաքանու նիստի ավարտից հետո քաղաքի փողոցների խնդրահարույց վիճակի մասին մեկ անգամ ևս խոսել է Սամվել Բալասանյանը և շեշտել, որ ՍԱԴ և Դորոժնիկ կազմակերպությունները արդեն ստացել են հրահանգներ և սկսել են փողոցները բերել նախքին տեսքին։ 2014 թվականի ընթացքում ասֆալտապատման աշխատանքներ ևս իրականացվելու են։ 420 միլիոն դրամ տրամադրել է կառավարությունը, 480 միլիոն էլ ներդնելու է քաղաքը։ Այս պահին, սակայն, այդ աշխատանքը չի կատարվի, առաջնայինը դեռ շարունակում է մնալ Գյումրին փոշուց և ցեխից ձերբ ազատելու հարցի լուծումը։ Չեմ ուզում հիմա ինչ-որ պարտացնել վիճակը, բայց բնականաբար, երբ որ փորվեց, նաև ոչ ճիշտ և պատշաճ աշխատանք կատարվեց ջրաշինարարների կողմից, որի հետ կապված արդեն երրորդ խորտակցությունն ենք անցկացնում քաղաքապետարանում, նաև կառավարությունում ենք անցկացրել, որ հնարավորինս շտենք իրավիճակը։ Հիմա լավ է, մեր պախտից ոնց որ թե եղանակը լավանում է, անձրևներ չկա և ջրաշինարարները մեծ թափով սկսել են աշխատանք իրականացնել։ Այն որ ասենք թերացան ջրաշինարարները, այդ երկու կազմակերպությունները, այդտեղ իհարկե բնականաբար մեր մեղքը նույնպես կար, որովհետև մենք ճիշտ ասած վերահսկողական են ֆունկցիան, որը պետք է կատարվել, պետք է հաշվի առնենք նաև ստորջ գետնյա ջրերի հետ կապված խնդիրը, ջրհեռացման հետ կապված խնդիրը, որտեղ մենք նույնպես խնդիրներ ունենք։ Տեսեք, հիմա փորում են, տեսնում են, որ այնտեղ քյարիզներ ունենք, որ քյարիզների ջուրը լցվում է, ջուրը լցվում է, բնականաբար սկսում է նստվածք տալ։ Եվ այստեղ մենք պետք է ունենանք այդ քարտեզը, որովհետև մենք ջրաշինարարներին տանք և ասենք, որ այս քարտեզը վերցրեք, և երբ որ փորում եք, դուք գիտեցեք, որ այստեղ այսպիսի պրոբլեմ կա։ Երկու հատ երկրորդական փողոց մենք այս տարի ասֆալտապատելու ենք։ Սա կլինի ճիշտ ասած ուրախություն բոլորիս համար, որովհետև դրանով մենք կկապենք և բոլոր թաղամասերը կարևոր, և բացի դրանից մենք կկապենք Տեյրանը, օրինակ ասենք հաղթանակի պողոտայի հետ, մենք կկապենք հաղթանակի պողոտան Մուսայելյան փողոցի հետ, այսինքն նաև այդ ծանրաբեռնվածությունը մեքենաների քիչեցնենք, այնպես որ կփորձենք անել ամեն ինչ։ Երբ է վերսկսվելու բնակարանային շինարարությունը Գյումրիում, հերթական հարցմամբ Շիրակ կենտրոնը դիմել էր Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարին։ Ստացված պատասխանը հուսադրող չէ, չնայած այն իր բովանդակությամբ նորություն չէ կենտրոնի նախագահ Վահան Թումասյանի համար։ Այսքան ժամանակ մենք ապրել ենք անմարդկային դժոխային պայմաններում, դուք ինքներդ կտեսնեք ինչ վիճակ է, մենք արդեն 3 անձ ենք դարձել, այլևս հնարավոր չէ։ Նույնիսկ երեխայի այս անհարմարությունից, աննորմալ պայմաններից երեխայի քունն է խանգարվել։ Գյումրեցի Անահիտ Սարայդյանը մեկն այն անօթևաններից, որոնք Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարի խոստման համաձայն մինչև 2014 թվականի ավարտը բնակարանամուտ են տոնելու մուշ 2-2 թաղամասում կառուցվելիք 430 բնակարաններից մեկ։ 58-ամյակին արդեն հոգնել է սպասելուց, բայց հույսը չի կորցնում, որ մի օր իր ընտանիքն էլ կազատվի անօթևանի կարգավիճակ։ Ինչ ենք ոգևորվել լսելով, որ շինարարությունը լայն թափով էս է կսկսվի։ Բայց ես կհավատամ, որ կսկսվի։ Ինչքան էլ հետաձգվի, կհավատամ։ Ամբողջ աշխարհը, եթե գորատու բնակարան պետք չունենաս, ես կհավատամ, որ պետք ունենամ։ Հուսադրող պատասխան չի ստացվել, սակայն Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վահան Թումասյանի հրապարակային հարցմանի պատասխան։ Ի վերջո, երբ է վերսկսվելու բնակարանային շինարարությունը Գյումրիում, հարցը նախարարն ուղղորդել է Գլենդել Հիլզին։ Մեջբերում եմ, կառուցապատող Գլենդել Հիլզ ընկերության կողմից 2013 թվականի ապրիլի 4-ի համար 263 գրությամբ նախարարություն է ներկայացվել ժամանակացույց, որի համաձայն վերնշված 430 բնակարանների շինարարական աշխատանքները նախատեսվում է ավարտել 2014 թվականի տարեվերջին։ Մտահոգ լինելով շինարարական ժամկետների ցկցկման խնդրով, կարգավորման նպատակով ներկայումս քաղաքաշինության նախարարությունը ֆինանսների նախարարության հետ համատեղ իրականացնում է ուսումնասիրություններ, որոնց արդյունքների մասին ձեզ կտեղեկացվի լրացուցիչ։ Ինքս էլ գիտեի, որ պատասխանը չեն գիտենա կոնկրետ ժամկետների սկսվելու շինարարության։ Ես կասկածում եմ, հաստատ այս դեմբերով և Գլենդել Հիլզի հետ միասին մինչև 17 թվականը մենք բնականամուտ
չենք ունենա։ Վահան Թումասյանի կարծիքով քաղաքաշինության նախարարը նամակին կարծես պատասխանել է դիվանագիտ օրեն։ Ըստ նրա քաղաքաշինության նախարարը ծրագրի ձգձգման հարցում այլ մեղավորներ է փնտրում։ Նամակի մեջ մի պատման է կար, տողատագով էր թեևասված, որ մի քանի անգամ փաստաթղթերի հանձնման ժամկետ ձգձգվել է և չեմ բերել ներկայաց, այսինքն մեղքը քցնում է մարդկանց վրա, ովքեր չեն տարել փաստաթղթերը հանձնել, ինքը ավելի շատ հիշեցնում էր արդգորդ նախարարության դիվանագիտական նամակ։ Այն որմուշ 2-2 թաղամասի նոր շինհրապարակում այս պահին էլ դեռ ոչ մի աշխատանք չի տարվում, ամենշաբաթյա իր այցերով համոզվում է նաև Վահան Թումասյանը։ Եվ ամենացավալին նաև էն է, քանի որ մենք գրությունները, նամակները մեր ուղարկում ենք և Հանրապետության նախագահին, և վարչապետին, և քաղաքաշինության նախարարությանը, հիմա նախարարությունն է միայն պատասխանում, այսինքն այդ ամբողջ մեղքը պարտվում է նախարարության վրա, և նախարարությունն ասում է, թե պատասխանիր, բայց Հանրապետության նախագահ, վարչապետ, բարետուք ասեք։ Ապրիլին Շիրակ կենտրոնը պատրաստում է արդեն մի քանի նամակ ուղարկել երկրի բարձրագույն իշխանություններին ու դարձյալ պահանջել բնակարանաշինական ծրագրի վերսկսման ժամկետների մասին հստակ տեղեկություն։ Մարինե Տերբինյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Մուշ 2 թաղամասում բնակություն հաստատած նպաստառու ընտանիքները կանգնած են խնդրի առաջ։ Նրանցից շատերը չեն կարողանում օգտվել Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումից։ Համաձայն, որի սպառած 450 խորանարդ մետր գազի դիմաց նման ընտանիք տրվել է իրավունք 1 խորանարդ մետրի դիմաց վճարել 100 դրամ։ Մուշ 2-2 թաղամասի 53 շենքի բնակիչ Զաննա Սուքյասյանը գազասպառող է դարձել նախորդ տարվա դեկտեմբերից։ Միայնակ է ու անժարանք, ապրում է կենսաթոշակի և ընտանեկան նպաստի գումարներով։ Դեկտեմբեր, հունվար ամիսները, ոնց որ կարտներ տարեմ ուզումները կատարել ենք։ Հետո համաձայն այդ հաղորդումների իմացանք, որ հասնում է նպաստառուներին 450 խորանարդ մետր գազ 100 դրամով։ Ես հաշվարկը կատարեցի, որ իմ վարած գազը համաձայն այդ խորանարդ մետրի պետք է կազմե 15-16,000 դրամ, որի մեջ ես կարող եմ տեղավորվել։ Տանտիկինը երկացել է, որ կառավարությունը նպաստառուն տանիքներին ցուցաբերել է աջակցություն 450 խորանարդ մետր սպառած գազի դիմաց վճարելով 100 դրամ, իր ծախսերն հենց այդ հաշվարկով է կազմակերպել, սակայն կանգնել է խնդրի առաջ։ Ես ներկայացա գազի գրասենյակ, ուրեմն իրացման բաժին տեղեկացրի, որ այսպես հաշիվ է, իրանք բարձրացրեցին, նայեցին ցուցակները, ասեցին, որ ինչ-որ սոցիալ կողմից չի ներկայացված։ 19,000 հելել է փետրվարը, նպաստի ստանանք, որ նոր մուզումը կատարենք, առանց նպաստի մենք չենք կարող մուզում, այն է, որովհետև ես թոշակառու եմ, մեկ է նպաստով տունը կապրի։ Միևնույն խնդրին է բախվել նաև նույն շենքի բնակիչ Հրանուշ Հովսեփյանը։ Նպաստառու հարևանները խնդիրը պարզելու նպատակով դիմել են սոցիալական ծառայությունների Գյումրի 2 տարածքային բաժանմունք։ Սոցիալական ծառայությունը, դե մենք ուղարկել ենք Երևան մինիստրություն, կուղարկենք Երևանից զուգաչեր, ձեր գազի տեսուչը պետք է բանի ԱԲՀ-ի։ Սոցիալական մեր տեսուչը, բացես համակարգիչը, ու մենք նկատեցինք, որ իրոք ես էլ հարևանուհիս էլ, երկուսս միասին էինք, ես էլ հարևանուհիս էլ կանգ էի ցուցակի մեջ, ասեցին մենք ներկայացրել ենք, ձեր հարցերը լուծեք գազի գրասենյակի հետ, ձեր տեսուչի հետ։ Պատասխանատու ոլորտների շղթայաձև օղակը նպաստառու հարևաններին կրկին բերել է թաղամասի գազի տեսուչ Արամ Գրիգորյանի մոտ, վերջինիս պատասխանը ևս անհուսալի է եղել։ Ես եթե կա, ես կուկամ 100 դրամով կգրեմ, սա եթե չեք, ես ինչ կգրեմ, ոչ ես ուտունիմ, ոչ է վնաս ունիմ, ինչ խորընձի իմ պետս կարկադրել է, այդպես է ես կադարում եմ աշխատանքս։ Ասիսպես հաշիվ է, ինչ պետք է լինի մեր հարցը, ես չգիտեմ, ես կգամ ձեր գազերը կանջադեմ, դա իմ գործս չէ, դու պարտավոր ես մուզումդ կադարես, ես ստիված եղա դիմել ձեզ։ Ինչպես տեղեկացանք, Շիրակ գազամատակարարման և գազաֆիկացման մասնաճյուղի Գյումրու անի տեղամասի պետ Արմեն Բադեյանից լրացուցիչ ցուցակների ճշտման գործընթացը դեռ շարունակվում է։ Մարտ ամսվա լրացուցիչ ցուցակում արդեն ներառվել է նշված շենքի 33 բնակարանի նպաստառու ընտանիքը, իսկ 35 բնակարանի բնակիչ Ռուզաննա Սուքյասյանը ցուցակներում դեռ ընդգրկված չէ։ Պատասխանատուն ևս մեկ անգամ նշեց, որ բաժանորդն այդ հարցերը կարող է կարգավորել սոցիալական ծառայությունների տեղամասային բաժանմունքում։ Բաղդասարյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Զատկի տոնին ձվի շուկայում խնդիրներ չեն լինի, կանխատեսումը գյուղնախարարությանն է։ Սուրբ Հարության տոնն այս տարի նշվում է ապրիլի 20-ին,
նախարարության հաշվարկներով պահանջարկն ամբողջությամբ կբավարարվի։ Ամանորին նույնպես հավքիթի պակաս չկար, բայց խնդիրը մատակարարման ոչ ճիշտ կազմակերպումն էր։ Սակայն այս անգամ մատակարարման խնդիրներ էլ չեն լինի։ Հայաստան ձուն նաև ներկրվում է, բայց պահանջարկը հիմնականում բավարարվում է ներքին արտադրությամբ։ 2013-ին ներքին արտադրության ծավալն ավելի քան 33 անգամ առաջ է անցել ներմուծված հավքիթի ծավալից։ Անցնենք օրվա մյուս թեմաներին։ Այսուհետ ապակա և գործող դատավոր դատախազները ինչ անեն բոլորը կտեսնեն։ Դատախազական և դատական դպրոցների փոխարեն ստեղծվել է Արդարադատության ակադեմիա։ Արդարադատության ակադեմիայի խնդիրն է կյանքի կոչել դատավորների և դատախազների մասնագիտական պատրաստման և վերապատրաստման որակապես նոր մոտեցումներ, որոնք Հայաստանի Հանրապետության դատական բարեփոխումների 2012-16 թվականների ռազմավարության ծրագրից։ Դատախազական դպրոցին գումարած դատականը հավասար է Արդարադատության ակադեմիայի 21-ում եւ նույն շենքում, որը հատուկ ակադեմիայի համար է նախագծված։ Գլխավոր շեշտը միասնական պրակտիկան է, արդյունքը որակյալ դատավոր դատախազները։ Երբ որ դուք առանձին եք այդ նույն դասը կարդում, ես առանձին եմ կարդում, չի բացառում, որ մենք տարբեր կերպ դրանք ընկալենք կամ մեզ սովորեցնողները տարբեր կերպ դրանք ներկայացնեն, բայց միտեղ մեր շահերը բախվում են, մեր ճանապարհները բախվում են, դա դատարանում է, եւ այստեղ թե ինչպես դատախազությունը կմեկնաբանի, թե ինչպես դատարանը կմեկնաբանի, մենք ստիպված ենք ապավինելու, թե իսկ ովքեր են սովորեցրել իրենց այդ ամբողջը։ Որոշում են ամեն ինչ։ Ակադեմիային նայելով նախարարը հենց այս արտահայտությունը հիշեց. Դատական սխալը փորձի պակասի վրա գցելու ժամանակներն անցան։ Հիմա դատավոր ասելով արդարադատություն ու վստահություն պետք է հասկանանք։ Դրա համար արդեն ակադեմիա կա։ Նման ակադեմիաները այն հմտություններն են, այն փորձն են, որոնք անհրաժեշտ են դատավորին բացի իր մասնագիտական գիտելիքներից։ Ստաց ժամանակի կառավարում, ստրեսի կառավարում, նիստի կառավարում, հոգեբանական տարբեր վիճակներում հայտնվելուց դուրս գալ, այսինքն սրանք են մեր խնդիրը։ Պետական ատրիբուտներով շենքը հարկից հարկ, առաջին հյուրին Ռուբեն Մելիքյանն է ներկայացնում։ Նա արդարադատության փոխնախարարի պաշտոնին 4 ամիս առաջ հրաժեշտ տվեց։ Ակադեմիայի կառավարման խորհուրդը հենց իրեն ընտրեց ռեկտորի պաշտոնում։ Մինչև այս պաշտոնին հասնելը 31-ամյա Ռուբեն Մելիքյանը և դատավորի և վճռակի նախագահի խորհրդական է եղել, և այս ամբողջ ընթացքում մոտ 10 տարի դասախոսել է։ Հիմա նոր պատասխանատվություն ունի կայացող կառույցում։ Այստեղ իրավիճակը մի փոքր այլ է այն առումով, որ պատասխանատվությունը շատ ավելի մեծ է և շատ ավելի անձնական է։ Ապագա ու գործող դատավոր դատախազները ինչ անեն, բոլորը կտեսնեն։ Արդար դատելու գլխավոր փուլը սկսվում ու շարունակվում է թափանցիկ դռներից։ Հնարավորություն է տալիս այսպես առանց դուրը բացելու հասկանալ, պատկերացում կազմել, թե ինչ է կատարվում, այսինքն դա ևս կրթական պրոցեսում օգտագործվող տեխնոլոգիա է։ Հարկից հարկ անսպասելի համադրություն կա։ Սերժ Սարգսյանը զգաստացնող լսարան մտնելուց առաջ մի պահ կանգնում է վերև նայում։ Դրանք ոչ թե թվերով, այլ տարերով են համարակալված։ Մի թևի վրա թռչունների տեսքով բաղաձայներ, մյուս թևում կենթանակերպ ձայնավորները, սրանք սովորական զարդատարեր չեն։ Միջնադարյան մանրանկարիչների կողմից կատարված աշխատանքներն են օգտագործվել։ Լսարան դյում դատարանի պես է, միայն թե դատական այս դահլիճում դերերով փոխվում են, կյանքն աստիճան է։ Տարվա ընթացքում 80 ժամ գործող դատավորները իրենց տեղում չեն լինելու բարի բունի իմաստով։ Այս աթոռը լինելու է դասախոսներին, իսկ իրենք լինելու են պարզապես ունկնդրի կարգավիճակում։ Ուզեն չուզեն, ամեն տարի պետք է վերապատրաստվեն։ Գործող դատավորների նկատմամբ պահանջ կա տարեկան 2 անգամ այս դռները բացել, որպես ունկնդիր։ Դասերը թանկ ժամանակի կորուստ չհամարելու համար ամենափորձառու դասախոսներ են ընտրվել։ Այս աթոռը շատ մարդիկ են նստելու նախ։ Մենք հույս ունենք, որ այս լսարանում մենք ունենալու ենք բազմաթիվ դատախաղեր, որոնք կանցկացնեն են առաջերդին որպես դասախոս մեր փորձառու դատավորները։ Մարզերի ունկնդիրների կոմֆորտն ապահովված է, հատուկ հարկում տարածքը հյուրանոցային է։ 16 սենյակում 32 հոգի կտեղավորեն, նաև Ղարաբաղից։ Քչություն չի անի, պետությունն էլ գումար կտնտեսի։ Լավ կահավորված սենյակներում այդ մեկ շաբաթը անցկացնել։ Եվ սա բավական մեծ խնայողություն կարող է լինել և է պետության համար։ Հետո նախագահին երրորդ ու վերջին հարկեն ուղեկցում։ Հենց այստեղ է ամենաառանձնահատուկ լսարանը, որի համար էլ պահել են առաջին տառը Ա։ Արդար դատելու նոր մեկնարկը տրված է նոր խորհրդանիշով։ Սա էլ 3-1-ում տարբերակն է։ Կրթության ու արդարադատության խորհրդանիշեր պլյուս ինտար արդարադատության աստվածուհու գլուխ նա չէ թեկած, որպես օրինակ պաշտոնյան նաև համեստ կլինի։ Իսկ ապագա բժիշկները պետք է տեսնեն
Եվ գործնական գիտելիքներ ձեռք բերեն եւ իրենց գործում մասնագիտանան հենց հիվանդի կողքին եւ նրա աչքի առաջ։ Սա կրթության գիտության նախարարի ցանկությունն է։ Հենց այս նպատակով Երևանի պետական բժշկական համալսարանի թիվ 1 համալսարանական կլինիկայում ստեղծել են թե հիվանդների եւ թե ուսանողների համար հաճելի աշխատանքային պայմաններ։ Կրթության նախարարը շրջել է ինվազիվ սրտաբանության, նեյրովիրաբուժության եւ վնասվածքաբանության բաժամունքներում, ցանոթացել բաժամունքի հնարավորություններին եւ ներկա գտնվել ուսումնական պրոցեսին։ Հնարավոր է Երևանի պետական ճարտարապետաշինարարական եւ Երևանի պետական ճարտարագիտական համալսարանը վերամիավորվեն, ինչպես եղել է խորհրդային միության տարիներին։ Այս մասին պետական բժշկական համալսարանի Հերացի թիվ 1 համալսարանական հիվանդանոց կատարած շրջայցից հետո լրագրողն ասել է կրթության գիտության նախարար Արմեն Աշոտյանը։ Ըստ նախարարի, դա դրական կազդի բուհի զարգացման վրա։ Անդրադառնալով ճարտարագիտական համալսարանի ռեկտոր Արա Ավետիսյանի աշխատանքից հեռանալու պատճառներին, Աշոտյանը ասել է, որ ոչ մի խնդիր չկա, նա կմնա կրթության գիտության համակարգում եւ կդասավանդի համալսարանում։ Հիշեցնենք, որ Երևանի պետական ճարտարագիտական համալսարանի ռեկտոր Արա Ավետիսյանը նախորդին աշխատանքից ազատման դիմում է գրել։ Արա Ավետիսյանն այլևս Պոլիտեխնիկի ռեկտորը չէ։ Կրթության նախարար Արմեն Աշոտյանը ստորագրել է նրա դիմումն աշխատանքից ազատվելու մասին։ Հասարակ երևույթից սկանդալ ու սենսացիա ստեղծել պետք չէ, հորդորում է նախարարը։ Նախկին ռեկտորը ըստ ամենայնիվ որոշել է բուհի հետագա զարգացման համար բազմակարծության պայմաններում ստեղծել հնարավորություններ այդ ցանկությունները վերածելու աշխատանքի։ Արա Ավետիսյանի առաջ փակվել են Պոլիտեխնիկի դռները, բայց ոչ կրթական ոլորտի։ Նա դասավանդում է Երևանի պետական համալսարանում ու գիտությունների ազգային ակադեմիայի անդամ է։ Լուրերը թե նախնի ռեկտորի ազատման պատճառ են դարձել վերջին շրջանում բուհում իրականացվող ստուգումներն ու բացահայտած չարաշահումները, նախարարը պարզաբանեց. Բոլոր հիմնարկներում բացեր լինում են։ Այս պարագայում դրանք պատճառ չեն հանդիսացել։ Բուհը ֆինանսապես կայուն է եւ որովե տեսակ անհանգստություններ կոլեկտիվի եւ ուսանողների համար ուղղակի գոյություն չունի։ Աշխատանքից ազատման շրջանառվող պատճառներից մեկն էլ այն է, որ Պոլիտեխնիկցի ուսանողները մասնակցել են դեմ նախաձեռնության ակցիաներին։ Աշոտյանը զարմացած է, մամուլում նման տեղեկություն չի կարդացել, բայց մեկնաբանեց, չնայած ակցիաները խաղաղ պայմաններում, սակայն բուհերը չպետք է մասնակցեն հասարակական քաղաքական շարժումների։ Այս ֆոնի վրա շատ կլինեն շարքումներ, բնականաբար որոշ մարդիկ կամ լրատվամիջոցներ կփորձեն չեղած խնդիրների հիմա վրա լրատվական առիթներ կառուցել, բացարձակապես կապ չունի ռեկտորի հրաժարականը այն հանգամանքի հետ, ինչը դուք շեշտեցիք։ Արա Ավետիսյանի անվան շուրջ հյուսվող առասպելները, թե կորումպացված է եղել եւ նրա օգնությամբ է ընտրվել Գյումրու մասնաճյուղի ղեկավարը, նախարարը չմեկնաբանեց։ Ես չեմ մեկնաբանում ասեկոսներ, չեմ մեկնաբանում տեղեկատվական հոսքերում մեծ ուշադրության արժանանալու ցանկությամբ թելադրված նյութեր։ Աշոտյանը միայն չհերքեց լուրը, որ առաջին Պոլիտեխնիկն ու ճարտարապետաշինարարական համալսարանները վերամիավորվեն, իսկ առայժմ Պոլիտեխնիկի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել Հովհանես Թոքմաջյանը։ Այսօր գիշեր մահացել է քանդակագործ Արա Շիրազը։ Քանդակագործը ծայրահեղձաներ վիճակում գտնվում էր Նաիրի բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժամունքում։ Նրան հիվանդանոց էին տեղափոխել փետրվարի 24-ին։ Քանդակագործի մոտ ախտորոշվել էր գլխուղեղի ինսուլտ։ Շիրազը կրկնակի ինսուլտ էր տարել։ Արա Շիրազը բանաստեղծ Հովհանես Շիրազի և բանաստեղծուի Սիլվա Կապուտիկյանի որդին էր։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ստորագրել է Ղրիմի Հանրապետությունն անկախ և ինքնավար պետություն հռչակելու ժամանագիրը։ Ղրիմի հանրաքվեից և Ռուսաստանի խորհրդարանին դիմելուց հետո Պուտինը ուղերձով դիմել է Դաշնային խորհրդին և հայտարարել, որ Ղրիմը դարեր շարունակ հարազատ տուն է եղել այնտեղ բնակվող բոլոր ազգերի համար։ Ղրիմը Ռուսաստանի արժանապատվությունն է, այդ ռազմավարական տարածքը պետք է լինի կայուն ինքնիշխանության ներքո, որն այս պահին կարող է լինել միայն ռուսական։ Պուտինի մոտ 40 րոպե տևած ուղերձին հետևել է փաստաթղթի ստորագրումը։ Ռուսաստանի, Ղրիմի և Սևաստոպոլի ղեկավարները ստորագրել են Ղրիմն ու Սևաստոպոլը Ռուսաստանի Դաշնության սուբյեկտ դարձնելու մասին փաստաթուղթը։ Ղրիմի իշխանությունը հիմք է ընդունել Կոսովոյի հայտնի նախադեպը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ստորագրել է Ղրիմի Հանրապետությունն անկախ ու ինքնավար պետություն հռչակելու հրամանագիրը։
Փաստաթղթում նշվում է, որ Ղրիմն անկախ է ճանաչվում հիմք ընդունելով երկրամասում անցկացված հանրաքվե արդյունքները։ Միաժամանակ Ռուսաստանը ընդունում է Սևաստոպոլի հատուկ կարգավիճակը Ղրիմի կազմում։ Հրամանագիրն ական ուժ է ստացել ստորագրման պահից։ Ղրիմի ընտրազանգվածի 97%-ը քվեարկել էր երկրամասը Ռուսաստանի կազմում ներառելու օգտին։ Անկախություն հայտարարելուց հետո Ղրիմի գերագույն խորհուրդը դիմել էր Ռուսաստանի Դաշնությանը Ղրիմը որպես Դաշնության սուբյեկտ ընդունելու խնդրանքով։ Ռուսաստանի Պետդումայում քննարկվում են Ղրիմն ու Սևաստոպոլը Ռուսաստանին միացման տարբերակները։ Հնարավոր է, որ երկուսն էլ Ռուսաստանի Դաշնությանը միանան որպես առանձին սուբյեկտներ։ Ամբողջ գործընթացը կարող է իրականացվել ռեկորդային կարճ ժամանակում։ Իրավական ձևակերպման գործընթացն առավելագույնը կարող է տևել 2-3 ամիս։ Ռուսիֆիկացված Ղրիմում պետական տարադրամը ռուսական ռուբլին է, չնայած ուկրաինական գրիվնան դեռևս նույն կարգավիճակում է։ Թերակղզին անցել է նաև մոսկովյան ժամանակային գոտու։ Ուկրաինայի արտգործնախարարությունը բոլոր երկրներին կոչի անում չճանաչել Ղրիմի անկախությունը։ Ուկրաինայի արտգործնախարարությունը միջազգային հանրության բոլոր անդամներին դիմում է Ղրիմի Հանրապետության անկախության միջազգային ճանաչումից ձեռնպահ մնալու խնդրանքով։ Եվրամիությունը Միացյալ Նահանգները հանրաքվեի արդյունքներն անօրինական են համարել։ Արևմուտքը ռուս և ուկրաինացի 21 պաշտոնատար անձանց դեմ պատժամիջոցներ է կիրառել։ Ռուսաստանի հետագա սադրանքները կհանգեցնեն այդ երկրի մերկուսացմանն ու աշխարհում նրա դիրքի նվազեցմանը։ Միջազգային հանրությունը միասնական է Ուկրաինայի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության հարցում։ Ռուսաստանի ռազմական միջամտության շարունակումը միայն խորացնի Ռուսաստանի դիվանագիտական մերկուսացումն ու մեծ վնաս կպատճառի Ռուսաստանի տնտեսությանը։ Ռուսաստանի հանդեպ պատժամիջոցներ կիրառելու սպառնալիքը հակասական արձագանքներ է ստացել հենց Միացյալ Նահանգներում։ Շատ փորձագետներ քննադատաբար են ներվում ամերիկյան արտաքին քաղաքականությանը։ Քաղաքագետների հավաստմամբ Ռուսաստանին մեկուսացնելու դեպքում Մոսկվան այլ դաշնակիցներ կգտնի։ ՄԱԿ-ի գլխավոր վերահաջողովը մարտի 29 Ուկրաինայի հարցով նիստ կանցկացնի, ինչպես հայտնում է ՏԱՌ-10-ը, նիստը հրավիրել է Ուկրաինայի հարցմամբ։ ՄԱԿ-ի գլխավոր վերահաջողովին դիմելու նպատակահարմարությունը եւ ժամանակավոր շրջանակները կսահմանվեն ստեղծվող իրավիճակին համապատասխան, ասել էր Ուկրաինայի արտաքին գործերի նախարարության տեղեկատվական քաղաքականության բաժնի պետը։ Հիշեցնենք, մարտի 15-ին Ռուսաստանը վետո է դրել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Ուկրաինայի վերաբերյալ Միացյալ Նահանգների ներկայացրած բանաձևի վրա։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Լորան Ֆաբիուսը հայտարարել է, որ մեծ ութնյակի երկրները որոշել են դադարեցնել Ռուսաստանի Դաշնության համակցությունը G8-ին։ Ֆաբիուսը նշել է, որ բոլոր 7 խոշոր տերությունը հավաքվելու է բացառությամբ Ռուսաստանի։ Մինչ այդ Ֆաբիուսը հայտարարել էր, որ Ֆրանսիան կարող է խզել Ռուսաստանի Դաշնության համար կառուցվող ուղղաթիռակիր նավերի շինարարության համաձայնագիրը, եթե Մոսկվան շարունակի նույն քաղաքականությունը Ուկրաինայի եւ Ղրիմի նկատմամբ։ Ղրիմի հանրաքվեի վերաբերյալ պաշտոնական Երևանի արձագանքը ներկայացնելով Էդվարդ Նալբանդյանը հայտարարել է, որ Հայաստանը կողմ է, որ ուկրաինական ճգնաժամը կարգավորվի երկխոսությամբ, խաղաղ և բանակցային տարբերակով, ՄԱԿ-ի կանոնադրության, միջազգային իրավունքի հիման վրա։ Խոսելով ուկրաինական ճգնաժամի Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման գործընթացի վրա հնարավոր ազդեցության մասին, նախարարը նկատել է, որ Հայաստանը հավատարիմ է Մինսկի խմբի համանախագահ ձևաչափում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ եւ արդարացի կարգավորման առաջնահերթությանը, Արցախի ժողովրդի սեփական հողի վրա ապրելու եւ արարելու իրավունքի ապահովման գերակայությանը։ Իսկ պաշտոնական Ստեփանակերտը հայտարարել է, որ Ղրիմում անցկացված հանրաքվեն դիտարկում է որպես ժողովրդների ինքնորոշման իրավունքի իրականացման դրսևորում։ Ըստ հայտարարության, զարգացման ուղին ինքնուրույն ընտրելու եւ ժողովրդավարական կամ արտահայտության միջոցով սեփական ճակատագիրը որոշելու իրավունքը, որ ամրագրված է ՄԱԿ-ի կանոնադրությունում եւ հիմնարար միջազգային փաստաթղթերում, միջազգային իրավունքի առանցքային սկզբունքներից մեկն է։ Կատալոնիայում եւ Շոտլանդիայում նախատեսված հանրաքվեները վկայում են, որ ժողովրդների ինքնորոշման իրավունքի ճանաչումը նմանատիպ խնդիրների խաղաղ կարգավորման օպտիմալ եւ ժողովրդավարական եղանակն է։ Ղրիմի հանրաքվեի եւ դրան հաջորդած իրադարձությունների մասին բանավիճել են հայ եւ ուկրաինացի քաղաքագետները։ Հանրաքվեն եւ դրան հաջորդող գործողությունները քաղաքագետների օրակարգում է։ Ռուբեն Մերաբյանի կարծիքով Ղրիմի հանրաքվեն ոչ թե իրավական, այլ քաղաքական գործողություն է։ Մի քանի ամիս առաջ, երբ Եվրամայդանում հավաքված էին մարդիկ, ոչ ոք չէր խոսում Ղրիմի մասին։ Ուկրաինացի քաղաքական վերլուծաբան Վլադիմիր Հորբաչը Ղրիմի հանրաքվեն համարել է ամեն ինչ բացի հանրաքվեից։ Նա կարևոր է համարել, որ Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին միացել է նաև Գերմանիան։ Նա նաև պնդել է, որ Արևմուտքը պետք է շարունակի աջակցությունը Ուկրաինային։ Այնինչ արած Գերմանիայի կանցլեր
Ավագույններ Ուկրաինայի համար, բայց արևմուտքի օժանդակությունը չպետք է դադարեցվի։ Յանուկովիչը իրենց հետո թողել է ավերված պետություն և արևմուտքը պետք է ռազմական օգնություն ցուցաբերի, որպեսզի Ուկրաինան կարողանա գտնել իրեն։ Հիմա տեղի է ունենում հասարակական կոնսոլիդացիա և մարդիկ գումարներ, սնունդ ու տաք հագուստ են հավաքում բանակի համար։ Մեր թողարկման մարզական լուրը։ Հայաստանի ֆուտզալի առաջնության հերթական տուրում Գյումրին հյուրընկալել է առաջատար Վանաձորի Թալ Գրիկ թիմին և պարտություն կրել 6-8 հաշվով։ Ըստ պատասխանատուների, եթե Գյումրի թիմի անդամներին հաջողվեր իրացնել գոլային բոլոր հնարավորությունները, ապա կկարողանային անգամ շահել մրցավեճը։ Այս պարտությունը դժվարացրել է պայքարը արծաթե մեդալների նվաճման համար։ Գյումրին 4-րդ հանդիպումն անցկացրեց այս առաջնությունում Վանաձորի Թալ Գրիգի հետ։ Արտագնա երկու խաղում մեր թիմը խոշոր հաշվով պարտություններ էր կրել, իսկ Գյումրիում կայացած առաջին խաղում մեր ֆուտզալիստները պարտության էին մատնել առաջատարին 5-4 հաշվով։ Այս անգամ Վանաձորցիները նախաձեռնությունը վերցրին իրենց ձեռքը և ընդամենը 1 անգամ գյումրեցիներին հաջողվեց առաջացնել հաշվի մեջ։ Առաջին կեսում Գյումրին զիջեց 4-5 հաշվով։ Մեր թիմից գոլերի հեղինակներ դարձան Վահան Հակոբյանը, Գրիգոր Մկրտչյանը, թիմի ավակ Արարատ Հարությունյանն ու Արմեն Ղազարյանը։ Աշուտ խաղի արդյունքից դժգոհ մնաց Գյումրի ակումբի նախագահ, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գործկոմի անդամ Սուքյաս Ավետիսյանը։ Հանդիպումը շատ լավ հանդիպում էր, վկայում է, որ հավասար թիմեր են և հնարավորություններ երկուսնել ունեին բազմիցս, բայց նաև պիտի անկեղծ լինեմ, մեր թիմին որոշ խաղացողների մոտ բացակայում մեր արագությունը, որը հնարավորություն չէր տալիս, որպեսզի նորմալ կոմբինացիաները կարողանային վերջնակետին հասցնեին։ Պարոն Ավետիսյանը կարևորում է երիտասարդների մուտքը Գյումրիակում։ Մեր թիմն ամենատարեցն է առաջնությունում և շատ դեպքերում երկրորդ խաղակեսի վերջնամասում դժվարանում է մրցակցությունը արագության առումով։ Փոխարենը կա փորձ, խաղային լավ փող կապակցվածություն։ Ուստի շատ անգամ էլ մեր ֆուտզալիստները հանդիպումը շահում են հիմնականում փորձի հաշվին։ Երկրորդ խաղակեսում գյումրեցիներն ամեն ինչ արեցին խաղապրկելու համար, սակայն մրցակիցը հմտորեն պաշտպանվեց ու խաղը հասցրեց դրամաբանական ավարտի։ Պետք է թիմի հետ կապված առանձին խաղացողների հետ կապված արագության վրա պետք է ուշադրություն դարձնեն, պետք է կարողանան իրենց ֆիզիկականի վրա ուշադրություն դարձնել, որպեսզի կարողանան ակտիվ խաղալ, որովհետև ֆուտզալը միայն ակտիվությամբ և արագությամբ կարող ես հաղթանակ պարգևել քո թիմին, այլ տարբերակ չկա։ Այդ միջումից հետո մեր թիմի կազմում աչքի ընկան Արարատ Հարությունյանն ու Վահան Հակոբյանը դուբլ ձևակերպելով իրենց անվան դիմաց։ Գյումրին զիջեց 6-8 հաշվով, իսկ դա նշանակում է, որ ոսկե մեդալների միակ թեկնածուն մնում է Վանաձորի Թալ Գրիգը։ Ցավալի է, որ պարտություն կրեցին սեփական դաշտում, արդյունքում հերթական միավորը գործրեցին, որը կարծում եմ շատ անհրաժեշտ էր, որովհետև հիմա առաջի տեղի հետ կապված բնական է արդեն պայքարը, կարծում եմ, որ չի ստացվելու, բայց կոնե մրցանակային երկրորդ տեղի շանսը կա և պետք է այդ հնարավորությունը ձեռքից պաշտպանել։ Այն բանից հետո, երբ Երևանի Պոլիտեխնիկը 13-1 հաշվով ջախջախեց Հրազդանին, 3 միավորով առաջացավ գյումրեցիներից, մեր թիմին մղելով 3-րդ հորիզոնական։ Ուրը բախտորոշ կարող է լինել մեր համակաղակացիների համար, քանի որ նրանք մայրաքաղաքում մրցելու են իրենց հիմնական մրցակից պոլիտեխնիկցիների հետ։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Այսքանը, բոլոր այս նորություններին հետևեք, այցելելով նաև մեր ինտերնետային կայք www.tsay.am։ Հաջողություն։